Ես ինչքան հիշում եմ, 14 տարեկան է, երբ այցելում էի Իգիթյանի կենտրոն, գրաֆիկայի բաժին։ Այդ ժամանակ պարոն Սամվելը նոր տնօրեն էր դարձել, կենտրոնի տնօրենն էր։ Ինքը հատ-հատ մտնում էր ներս ու գոռում էր իմ դասատուի վրա։ Իսկ ես իմ դասատուին շատ էի սիրում։ Ու ինձ վատ էի զգում, երբ որ ինքը գալիս էր։ Ու մի անգամ հիշում եմ իմ պարոն Սամվելի առաջի հանդիպումը, երբ ես փոքրիկ աղջիկ էի, ասենց արև ընկել էր վրա, ու իմ մազերը ավելի դեղին էին դարձել, այդ պատճառով պարոն Սամվելը նկատեց ինձ, այդ ձյունիկով նստած որևիցե մեկին էի նկարում, մոտեցավ ու ասեց, ինչ ես դառնալու, իրան ասացի դիզայներ, ինքը գրպանից հանեց ակնոցները, ինձ ասաց, «Էս ինչ է, աղջիկ ջան»։ Ես նայեցի, ասում եմ, ակնոց է, ծակնոց չի, դիզայնը, ու դուրս եկավ։ Այդ օրվան սկսեցի չսիրել այդ մարդու, ահավոր վատ էի զգում, որ ինքը մտնում էր ներս։ Հետո մի օր մտավ ու ասաց, որ դասատուից ինքը ինչի աստեղ, ինքը տարիքով մեծ է, ինքը պիտի լինի Մանվելի մոտ։ Ես ուրախացա, ասում չի լավ, ես կգնամ Մանվելի մոտ, ինձ թվում էր այդ մարդուն էլ չեմ տեսնի։ Ես նույնիսկ իր անունը չգիտեի, գիտեի, որ տնօրեն է միայն։ Երբ որ մտա այդտեղ, այդ ժամանակ արդեն 16 տարեկան էի ու տեսա մի նույն մարդուց երկու հատ։